արդյոք գազի գնի թանկացման վտանգ դուք տեսնում եք թե ոչ, որովհետև Ռուսաստանից շարունակում են կոշտ հայտարարությունները եւ երեք արտգործնախարար Սերգեյ Լավրովն ասել, որ Հայաստանը պետք է հստակ որոշի ԵԱՏՄ-ից դուրս գալու համար, այսինքն ըստ էության արդեն ոչ թե ասում են ընտրություն կատարեք, այլ դրել են, որպեսզի մենք արդեն իսկ որոշումը կատարենք, հստակ հայտարարություն է հնչել։ Ինչ գործողություններ են հաջորդելու եւ արդյոք գազի գնի թանկացման վտանգ դուք չեք տեսնում կարող լինել։ Նախ հարգելի լրագրողներ, ամեն անգամ երբ առիթ է լինում ձեզ այդ հարցազրույց տալու կամ ճեպազրույց տալու, դուք պարբերաբար ինձ տալիս եք հարցեր, որոնք ենթադրում են քաղաքական պատասխաններ, եւ ես համբերատար եւ սիրավորժար ամեն անգամ հիշեցնում եմ, որ ես քաղաքական մեկնաբանություններ կամ քաղաքական գնահատականներ տալու իրավասություն չունեմ ի պաշտոնե եւ հետեւաբար ձեր տրված հարցին քաղաքական մեկնաբանություն չեմ կարող տալ, բայց խոսելով այն երևույթի մասին, թե ինչ տեղի կունենա, եթե հանկարծ գազի գինը թանկանա Հայաստանում, այդ մասով հետեւյալ մեկնաբանությունը կարող եմ անել, որ Հայաստանի Հանրապետությունում էլեկտրական էներգիայի արտադրության մոտ 30-35% կախված տարվա կառուցվածքից արտադրվում է ջերմային էլեկտրակայաններում եւ հետեւաբար եթե գազի գինը կթանկանա X դրամով կամ Y անգամ, չգիտեմ, եթե կթանկանա, դրանք անհայտներ են եւ ընդամենը այդպես քաղաքական խոսույթներ են, իրականության մեջ չունենք դեռ որևէ նման թիվ, ես անձամբ որպես հանձնաժողովի նախագահ իմ սեղանին չունեմ նման թիվ դրված պաշտոնապես եւ չկա նման քննարկում եւ հետեւաբար այդ նշվածը տոկոսի չափով ազդեցությունը էլեկտրական էներգիայի արտադրության սակագնի վրա բնականաբար կլինի բացասական, բայց անցած անգամ մեր հանդիպումներից մեկի ժամանակ ես եւս այդ մասին հայտնեցի իմ կարծիքը որպես ՀՀ քաղաքացի, որ աշխարհացունց բան այնուամենայնիվ դրանից տեղի չի ունենա, որովհետև արևային տեխնոլոգիաները վերականգնվող էներգետիկան այս տարիների ընթացքում մեր երկրում բավական բարեբախտաբար զարգացել է առաջանցիկ տեմպերով եւ միայն արդեն արևային կայանների գոյությունը մեր իրականության մեջ մեզ կապահովի 92, 93, 94 թվականների ծանր էներգետիկական կրիզիսի պատկերը ունենալուց։ Այո, անցումային փուլում եթե կլինի գազի թանկացում, որոշակի դժվարություններ ենթադրաբար կլինեն, բայց դա չի լինի այն ձեր չնայած դուք երևի այդքան ավելի երիտասարդ եք, այդ հովարային անջատումների տարիների այդ պատկերը չենք ունենա, այդ ձեր ծանր եւ խորը արդեն ասացի, որ անհետևանք դա չի կարող լինել, անցումային որոշակի դժվարություններ կլինեն, բայց դա չի լինի, այսպես ասած, որ օրերով, ժամերով ինչ որ հոսանքազրկումներ կունենանք, դրան գումարած մենք օրեր առաջ ազգային ժողովում ընդունվեց կուտակիչ կայանների մասին օրենքը, էներգետիկայի մասին օրենքի փոփոխություններ արվեց եւ շուտով Հայաստանի Հանրապետությունում արդեն այդ կուտակիչ կայանների կառուցման, ներդրման հնարավորությունը կլինի, որը եւս կգա իր հերթին լրացնելու եւ օգնելու այս խնդրի որոշակի մեղմանը։ Բացի դրանից տեսական եմ ասում, այնինչ որ ասում եմ որպես հայտարարություն, որպես պնդում չընդունեք, խնդրում եմ, ենթադրենք լիցուկ վաղը գազը թանկացրեցին, Հայաստանին վաճառվող ռուսական գազը թանկացրեցին, պայմանագիրը եւ սակագները գործում են դեռևս մինչեւ 27 թվականի ավարտը, սկիզբը եւ հետեւաբար առաջիկա 6 ամիսներին շնորհակալություն։ Եվ հետեւաբար առաջիկա 6 ամիսների ընթացքում մենք այդպես ցնցումային բան չենք ունենա եւ ասեմ նաեւ եւս մեկ հանգամանք, որ անցած տարիների ընթացքում լրացուցիչ օգուտներ են ձևավորվել գազի համակարգում եւ այդ բավական մեծ գումար է, որը որ իհարկե դրա որոշողը ես չեմ, դա քաղաքական որոշման արդյունք պետք է լինի, անհրաժեշտության դեպքում կարող է այդ լրացուցիչ օգուտները ուղղվել եւս որոշակի ժամանակահատված գազի սակագնի մեղմանը, որպեսզի մեր կենցաղային սպառողները դες ծանր ինչ որ ռեժիմների կամ ծանր սոցիալական վիճակի մեջ չհայտնվեն, մինչև
արդեն այդ ընթացքում ենթադրում եմ եթե կունենանք նորից եմ ասում նման իրավիճակ, բնականաբար կփնտրենք գազի վաճառքի այլ շուկաներ եւ այլ ռեսուրսներ։ Քիչ առաջ Խոթաթյանը նշում էր, որ գազի ներմուծման մասով այլընտրանքներ կան։ Ինչ այլընտրանքների մասին է խոսքը։ Ես ասացի արդեն, ես քաղաքական գործիչ չեմ եւ քաղաքական որոշումների մասնակից չեմ, հետեւաբար այդ ինֆորմացիային չեմ տիրապետում, բայց այլընտրանքները հարակից տարածքներում Ադրբեջանից, Թուրքմենստանից, չգիտեմ, Պարսկստանից, բոլոր այն հնարավոր երկրները, ովքեր որ գազ են վաճառում եւ ենթակառուցվածքները թույլ են տալիս, որ մենք այդ երկրներից գազ գնենք, բնականաբար Կապվածության մեջ չենք ընկնում այս դեպքում Ադրբեջանի, երբ որ գնում են գազը։ Ես նման հայտարարություն չեմ կարող անել, նորից եմ կրկնում, ինձ հարցրեք, ինչու է գազի կալորիականությունը պայմանագրում 7900 կալորիա, բայց փաստացի տարվա վերջում 8300 կալորիա դառնում եւ ինչպես է դա ազդում գազի սակագնի վրա։ Ինչու է Չունեք այս առումով որ կապվածություն կարող է առաջանալ։ Հարգելի լրագրող, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, թե ձեր պես, թե մնացած մյուս հանրապետության քաղաքացիների պես ունեմ բազմաթիվ մտահոգություններ, բայց Մասնավորապես այս մասով է հետաքրքիր ձեր մտահոգությունը։ Ես արդեն պատասխանեցի Պարոն ձեր Մեսրոպյան, հարցին։ այսինքն դուք չեք բացառում, որ մինչև այդ պայմանագրի ժամկետի ավարտը հնարավոր են որոշակի փոփոխություններ սակագնի։ Եթե նման առաջարկությամբ հանդես չի գալիս Գազպրոմ Արմենիա ընկերությունը, հետևաբար մենք մեր սեփական նախաձեռնությամբ բնականաբար գազի թանկացման առաջարկով հանդես չենք։ Այսինքն տեսականորեն հնարավոր է դա, որ իրենք առաջարկով հանդես գան եւ բավարարվի այդ առաջարկը։ Տեսականորեն հնարավոր է, որ ես հենց հիմա այստեղ, երբ որ ձեզ հարցած ճեպազրույց եմ տալիս, հենց հիմա պաշտոնապես կարող է ստացվել նման առաջարկ Ռուսաստանի Դաշնությունից կամ Գազպրոմ Արմենիա ընկերությունից, բայց այս պահին որևէ նման առաջարկ չկա եւ հետեւաբար բոլոր մեր խոսակցությունները մնում են ենթադրությունների դաշտում։ Շատ գյուղական բնակավայրերում հատկապես հրաժարվում են գազից եւ օգտագործում են արևային էներգիան։ Ունեք նման վիճակագրություն։ Այո, դա վաղուց արդեն մեծ պրակտիկա է մեր կյանքում եւ բոլոր այն բնակավայրերում, որտեղ որ քաղաքացիների համար հասանելի է եղել այդ տեխնոլոգիաները, բնականաբար նրանք օգտվել են այդ հնարավորությունից, ասեմ ավելին եւ այդ արևային տեխնոլոգիաները վերջին տարիներին բերեցին նրան, որ իսկապես գազի սպառման ծավալները կենցաղային մակարդակում որոշակի նվազման զսպման միտումներ ունեին որոշակի բնակավայրերում, բայց դրան զուգահեռ այնուամենայնիվ կենցաղային սպառողների մոտ գազի ծավալի սպառման ծավալի աճ է տեղի ունեցել, որը իմ կարծիքով վկայում է կենսամակարդակի աճի ամենալավ ցուցանիշներից մեկն է։ Եվ մոդուլար ատոմակայանների մասով կան հաստատություններ, թե ոչ։ Այս պահին կա այն ինչ որ կա, ինչի մասին որ մշտապես ես էլ եմ խոսել եւ ձեզ էլ դուք էլ ունեք այդ ինֆորմացիան, նոր բան չեմ տիրապետում։ Որ արդեն պայմանավորվածություն կա այս մասով։ Դե որտեվ դա ոլորտի քաղաքականության իրականացնողը ՏԿ-ն նախարարությունն է իդեմս նախարարի, բնականաբար իր ինֆորմացիան այդ մասով ավելի շատ է եւ ավելի հստակ է։ Ես այդ խոսակցություններին գործնական մասնակցություն կունենամ այն ժամանակ, երբ որ կորոշվի այս կամ այն տիպի ատոմակայանը եւ արդեն հանձնաժողովի գործառույթը կլինի այս կամ այն տիպի ատոմակայանի սակագինը հաշվելը։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար